Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն Հողագին հասարակական կարգի պահպանության ծառայության ազգողական 280 ուսումնասիրել միասնիկյան պողոտայի երկայնքով ձգվող սահմանազատված տարածքներն ազատելու և կանաչապատման աշխատանքներ իրականացնելու հնարավորությունը և ներկայացնել առաջարկություն։ Պարոն քաղաքապետ, մի շարք այցեր ենք ունեցել տվյալ տարածք, երեք նաև հրավիրել էինք տիկին Դիանա Քերոբյանին մեզ հետ այդ տարածք, շատ քանի որ ժամանակահատվածը շատ կարճ է եղել, շատ մոտավոր տվյալներով այդտեղ առկա է շուրջ 25 հեկտար կանաչապատման ենթակա, անտառապատման ենթակա տարածք, մինչև ուրեմն կենդանաբանական այգու մոտակայքը։ Այստեղ մի քանի խնդիրներ ենք մենք առանձնացրել, առաջինը տարածքում առկա են հողազավթման դեպքեր, այնտեղ ցանկապատված են տարբեր տարածքներ, որի վրա շինություններ չկա, դրանց հարցը կարծում եմ հեշտ լուծելի է, դրա հետ մեկտեղ 8 անձի կողմից նաև ինչ-որ շինություններ կան կառուցված և 8 ընտանիք դրա միասնիկյան պողոտային հարող մասում կարելի ասել, որ բնակվում է, այդ խնդիրն ունենք, ինչպես նաև Լովյան փողոցի կողմից չինարական ուրեմն շենքեր սարքելուց հետո շինարական աշխատանքներ կատարելու ժամանակ այնտեղ բավականին բազալտե մեծ քար են կուտակվել, որը կարծում շինարի կողմից պետք է խնդրենք, որ տեղափոխի։ Մնացած երկրորդ հարցը տարածքի սանիտարական մաքրումն է, այդ հսկայական տարածքներ են ամբողջովին ամայի կամ լրիվ չորացած ծառերով պատված։ Երրորդ խնդիրը դա ոռոգման ջրի խնդիրն է, որը նույնպես լուծելի է հաշվի առնելով տարածքի հասանելիությունը, կազմակերպությունը իզոր է այդտեղ իրականացնելու թե տարածքի սանիտարական մաքրման աշխատանքները, թե ոռոգման ջրագծերի, գլխավոր ջրագծերի անցկացման աշխատանքները, ինչպես նաև բաշխման աշխատանքները ամբողջ տարածքով մեկ։ Հավելեմ, որ հաշվի առնելով կազմակերպության ռեսուրսները, այդ աշխատանքները ձեր հանձնարարականից հետո հնարավոր կլինի սկսել և ծառատունքը հնարավոր կլինի իրականացնել կամ այս տարի, լավագույն դեպքում այս տարի աշնանը կամ հաջորդ տարի գարնանը։ Կխնդրեի մեկ ամիսով երկարաձգել հանձնարարականը, որպեսզի ավելի կոնկրետ ուրեմն կարողանանք զեկուցել ամենամեծ խնդիրը, գրաված այդ զավթված տարածքների խնդիրն է, որպեսզի հանդիպենք այդ բնակիչների հետ, հասկանանք, ինչպես նաև անհրաժեշտ կլինի համապատասխան վարչությունների օգնությունը։ Շնորհակալ եմ, պարոն Բեգոյան, զավթված տարածքների հետ կապված կարող եմ ասել, որ կարծում եմ այդ դարաշրջանը արդեն ավարտվել է և մենք այլևս չենք հանդուրժելու այդ, այսպես ասած, բաղճաները, քոլիկները և ապօրինի շինարարությունը, որովհետև կարծում եմ դրա ժամանակաշրջանը վաղուց սպառվել է և այսօր մենք նաև քննարկելու ենք օրենսդրական որոշակի փոփոխություններ, որոնք էլ ավելի են բարդացնելու նմանատիպ տարածքների զավթումը, որովհետև ուզում եմ հատուկ ևս մեկ անգամ շեշտել, ինձ համար մեծ տարբերություն չկա համայնքային բյուջեից են փող գողանում, թե համայնքային հողերն են գողանում, դա նույնն է, ասենք նույն համայնքից գողությունը, և հետևապես այդտեղ անկեղծ ասած բանակցելու շատ լայն դաշտ չունենք, այդտեղ ունենք գործելու դաշտ, և համապատասխան վարչությունների հետ, մասնավորապես մեր քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, հասարակական կարգի պահպանման ծառայության վարչական շրջանի ղեկավարի հետ կքննարկել և տարածքները ազատել։ Տասնամյակներով կանաչ ֆոնդը մեր նվազել է, նաև ի թիվս այլ բաների նմանատիպ գործողությունների հաշվին, հետևապես հիմա կանաչ ֆոնդի վերականգնման ժամանակաշրջանը պետք է խնդրեմ անցնել ակտիվ գործողությունների։ Պարոն քաղաքապետ, կխնդրեի մեկ ամիս հետաձգել այդ աշխատանքներ իրականացնելու համար և թույլ տվեք հավելեմ, որ մասնագետների կարծիքով էկոլոգիական առումով նման մեծ տարածքի անտառապատումը շատ
դրական ազդեցություն է ունենալու Երևան քաղաքի եւ հատկապես կենտրոն վարչական շրջանի համար։ Շատ բարի, շնորհակալություն։ Մեկ ամսով կհետաձգենք։